Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը երբեք չի հեռացել ակտիվ քաղաքականությունից։ Նա 3 գլխավորել է հանրապետական կուսակցության գործադիր մարմնի նիստը։ Իշխող նախկին ուժի քարտուղար Էդուարդ Շարմազանովի կարծիքով երրորդ նախագահը չպետք է հեռանա իր տեղը զիջելով ավելի երիտասարդներին։ Ակտիվ քաղաքականություն պատրաստվում է վերադառնալ, այսինքն գոնե ԶԼՄ-ները, այսինքն երբ հայերացել ակտիվ քաղաքականությունից։ Մեր կուսակցության նախագահն է, մենք ենք ընտրել, համագումարն է ընտրել, ես ասել եմ, պարոն նախագահն ու Եվասելիկ եւ Անելիկ։ Մենք բոլորս մի քաղաքական թիմ ենք, մենք չենք պայքարում որևէ մեկի դեմ, մենք պայքարը հանուն է, հանուն Արցախի եւ Հայաստանի պետական ու ազգային շահի։ Ինչպես խորհրդարանի արտահերթ ընտրություններին, հիմա էլ հանրապետականները մտահոգ են։ Նիստի ընթացքում քննարկվել են հենց այդ հարցերը։ Առաջին հերթին Հայաստանի արտաքին քաղաքականությունը, մասնավորապես Ղարաբաղի հիմնահարցը։ Արդեն որ երրորդ անգամ հանդիպում են նախարարներ Մնացականյանը եւ Մամեդյարովը, եւ հաղորդագրությունը, հայտարարությունը բավարար չէ, այնտեղ երեք սկզբունքների մասին խոսք չկա, ինքնորոշման իրավունքի վերաբերյալ որևէ հղում չկա, ավելին վարչապետ Փաշինյանն ասում է, որ բանակցային գործընթաց չկա, բայց կարծես թե 4 ժամ ինչ են արել, եթե բանակցային գործընթաց չկա։ Հանրապետականներին մտահոգում է նաև այն, որ Հայաստանի իշխանությունները հստակ ու կոշտ արձագանք չեն հնչեցրել Միացյալ Նահանգների հեռացած դեսպան Ռիչարդ Միլսի եւ նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոնի ըստ էության Արցախի հիմնահարցի վերաբերյալ հնչեցրած Շարմազանովի կարծիքով ոչ հայանպաստ հայտարարություններին։ Մենք չենք ասում, այս իշխանությունն եկելա միակողմանի զիջումներ գնա Ղարաբաղյան հարցում, բայց մենք ասում ենք, որ այս իշխանությունը այո ամբորց է, եւ այս իշխանության քաղաքականության արդյունքում մենք կորցնում ենք մեր դիրքերը թե Ղարաբաղյան հիմնահարցին։ Ըստ հանրապետականների մտահոգիչ է նաև, որ այս տարի ամենայն հավանականությամբ չի վավերացվի Հայաստանի եւ Եվրոպական միության միջև համաձայնագիրը։ Այս հայտարարությամբ հանդես է եկել ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը, փաստաթուղթ նշ Շարմազանովի պետք է առաջնահերթություն լինի։ Հակոբ Գևորգյան, Սամվել Արամյան, Էպիկենտրոն։